Kalbili ailene gizdir. Yesus'un emzer bolori dasen. İç kan, uzenan, mez kangare, çist asni. Zer zaynere, vor nevidek, demokratakan kusakçanı, teh kasni, demokratakan kusakçanı hep kınan haktanaki, yeseli dens teknatsun en varçapeti, vor karavanan kiralet, zor yergir karotsen. Demokratakan kusakçanı, inens boroşumlere, vons tabele, pahume, menzer, etmiyasin genümek, Artayan ընտրությունների բոլորից ցանկանանք հաղթանակ, համար 15-ը հաղթանակի թիմն է մեր։ Շնորհակալություն։ Արժանապատիվ քաղաքացիներ, հունիսի 20-ին տեղի են ունենալու ընտրություններ, եւ թիվ 15-ը դեմոկրատական կուսակցությունը ի հեճուկս բոլոր դավադրությունների եւ քարտաբանկների շարունակում է իր ընթացքը։ Այդ ամենից մենք ավելի ամուր ենք, ոչինչ չի փոխվել, մենք անկոտրում ենք, մասնակցեք ընտրությունների, ձայն տվեք, մեր թեկնածուն վարչապետության Տիգրան Ավզախանյանն է, և մեր թիմը շարունակում է գնալ առաջ։